Երեք երբ որ կեսա թոշակների հետ կապած քննարկում էր պարոն Միրզոյանը հետաքրքիր միտք կարդա այդպես որ եթե ես կոչ եմ անում հորդորում եմ որ անդիմադիր խմբակցությունները դեմ քվեարկեն որ ինձ համար անհասկանալի էր ուղղակի հնարավորություն չեղավ խոսելու այդ մասին ուզում եմ պարոն Միրզոյան չեմ կարծում որ դուք այն կարծիքն եք որ մենք դեմ կնոպկայի տեղը չգիտենք կամ դժվարանում ենք այդ կոճակը սեղմել ասածս ի՞նչ է պարոն վարչապետ դուք դրական դինամիկան նշեցիք եւ դա վստահ այդպես է այն տեսլականը եւ այն մոտեցումը տնտեսական զարգացման իհարկե հասկանալի է միգուցե շատ դեպքերում մենք կարող ենք տարակարծիք լինել բայց գաղափարը հաստատ մերն է եւ գաղափարը մենք ընդունում ենք այստեղ այլ խնդիրներ կան որ կուզենայի ասել որ մենք մի ճակատագրի բերումով դուք իշխանություն եք, մենք ընդդիմություն ենք եւ ընդդիմության դերը պետք է լինի քննադատելը, իշքան էլ որ դա դժվար է ընկալվում, ասենք, պարոն Միրզոյանի կողմից։ Հիմա ես կցանկանամ, որ մենք մեր քննադատությունների ժամանակ իրար հասկանանք, որ կա երկու տեսակ քննադատություն, երկու տեսակ։ Կա մի քննադատություն, որը մենք ենք հնչեցնում, որի նպատակը ավելի լավ պետություն ունենալն է, եւ կա մի քննադատություն, որը եւս բնական է, նախին ռեժիմը բնականաբար ռեակցիոն քննադատություն պետք է ներկայացնի եւ սա պետք է բնական ընդունել, ինչքան էլ որ դաժանը եւ բնականը։ Աբսուրդ կլինի, եթե մենք ժողովրդավարություն ասելով կասկածի տակ դնենք որևէ կեր, որևէ մեկի քննադատելու իրավունքը։ Ընդ որում կառուցողական, ոչ կառուցողական, արդարացի, անարդարացի, քաղաքավարի, կոպիտ տարբերակում մենք չենք դնում քննադատության իրավունքը անառարկելի է այդտեղ խնդիր չկա